Առաջինալիքի եթերում լուրերի երեկոյան թողարկումն է, բարև ձեզ։ Այս ժամի նորություններին առաջարկում եմ ծանոթանալ նախ համարոտ։ Ռոբերտ Քոչարյան անունով քաղաքական գործիչ Հայաստանում գոյություն չունի, բայց քաղաքական դիակներն են պատասխանատու օրենքի առաջ, վարչապետի գնահատականն է։ Եկել է միասնաբար ազգային իղձերն իրագործելու ժամանակը, Հայաստանի վարչապետի ուղերձը ֆրանսահայությանը։ Գործել է ընտրակաշարքի հստակ սխեմա, հայտնի Զիբիլիքսի գործով մեղադրանքի առաջադրվել 11 հոգու։ 25,500 դրամ, սահմանվել է կենսաթոշակի նվազագույն չափը, նշաձողից ցածր չափով ստացողներ չեն լինելու։ Բեռնատարներով ծորենի ներկրման արգելքը կգործի հոկտեմբերի 1-ից, պայմանների մեղմացման բանակցությունները շարունակվում են։ Լրացնել աշխարի բոլոր հրանոթները, ապրիլյան պատերազմի հերոսների մայրերը միանում են վարչապետի տիկնոջ կյանք հանուն խաղաղության արշավին։ Մեղադրանք Սալվադորի նախկին նախագահներից երկուսին, Անտոնիո Սական դատապարտվել է, Ֆունիեսը փախուստի է դիմել։ Վարչապետի այցը Ֆրանսիա ավարտվել է տեղի հայ համայնքի հետ հանդիպումով։ Երևան վերադառնալուց առաջ Նիկոլ Փաշինյանը Փարիզի Գաբրիել սրահում հանդիպել է ֆրանսահայերի հետ։ Մեր հայրենակիցներին ամենաշատը հետաքրքրել է, թե ինչ են խոսել Մակրոնի հետ մոտ 2 ժամ։ Փաշինյանն ամփոփել է մեկ նախադասությամբ. Հեղափոխությունից հետո Հայաստանի հեղինակությունը բարձրացել է եւ այսուհետև մեր երկիրը կարող է ավելի մեծ դերակատարում ունենալ միջազգային հարթակներում։ Հայ համայնքի հետ հանդիպումը նախատեսվածից երկար է տևել ֆրանսահայերի ջերմ ընդունելության արդյունքում կառավարական պատվիրակությունը ստիպված հետաձգել է թռիչքի ժամը։ Մայա Խաչատրյանի ռեպորտաժը Փարիզից։ Փարիզի սրտում հանդիպումների ամենամեծ Գաբրիել սրահում 800 ֆրանսահայեր մասնակցում վարչապետի հետ հանդիպմանը։ Հայ համայնքի ներկայացուցիչներն ասում էին, որ նախկինում նման ձևաչափով հանդիպում չի եղել։ Հասել ենք մի կետի, որտեղ Հայաստանի Հանրապետության վարչապետը աշխարի ցանկացած տեղում, ցանկացած դահլիճում դիմելով իր հայրենակիցներին կարող է վստահորեն ասել. Սիրելի ժողովուրդ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ։ Քաղաքացիությունը անձնագիր չէ, նույնիսկ կեցություն չէ, նույնիսկ հաշվառման հասցե չէ եւ նույնիսկ գտնվելու վայր չէ։ Քաղաքացիությունը գիտակցություն է եւ զգացողություն է։ Վարչապետ Փաշինյանը ընդգծեց, որ եկել է միասին հազարամյակների երազանքը իրականացնելու ժամանակը։ Մենք այլևս մի ժողովուրդ ենք, որը ոչ միայն երազում է, այլև կանգնում է ոտքի, ուղում է մեջքը եւ քայլում է դեպի իր երազանքների իրականացում։ Վարչապետին նախ հարցրին Ելիսեյան պալատում հայ-ֆրանսիական բարձր մակարդակի բանակցությունների ժամանակ ինչ հարցեր են քննարկվել։ Փաշինյան-Մակրոն հանդիպումը տևել է մոտ 2 ժամ։ Ամենակարևոր արձանագրումը եւ արդյունքը հետեւյալը կարող ենք համարել։ Առաջիկայում Հայաստանի Հանրապետությունը ավելի լուրջ եւ ավելի մեծ միջազգային դերակատարում պիտի ունենա եւ մենք պետք է նաեւ օգտվենք այդ առիթից, որ նաև Թավշյա հեղափոխությունից հետո Հայաստանի միջազգային հեղինակությունը աճել է։ Ֆրանսիայի համայնքին հետաքրքրում էր նաև Արցախյան կարգավորման հարցը։ Վարչապետը հայտարարեց, որ կարգավորում հնարավոր է համապատասխան մթնոլորտում։ Երևանը պատրաստ է խաղաղ կարգավորման, իսկ եթե միջնորդներն ըստ Նիկոլ Փաշինյանի իսկապես ուզում են զբաղվել կարգավորմամբ, պետք է նախ կարգի հրավիրեն Ադրբեջանի նախագահին։ Ադրբեջանի որևէ ագրեսիվ գործողություն չի լինելու Ադրբեջանի ագրեսիվ գործողություն ընդդեմ Հայաստանի կամ Ղարաբաղի, դա լինելու է ագրեսիվ գործողություն ընդդեմ ողջ հայ ժողովրդի եւ ուրեմն ստանալու է հակահարված, ողջ համախմբված եւ դուխով հայ ժողովրդի։ Նիկոլ Փաշինյանի խոսքով հեղափոխությունը եկել է համախմբելու ամբողջայության ներուժը, մեծացնելու աշխարհում նրա ազդեցությունը։ Քննարկեցին նաեւ հայրենադարձության հնարավորությունը։ Կապ չունի թե ներկաներից քանիսը եւ երբ կվերադառնան Հայաստան։ Եթե իրենք կվերադառնան, շատ լավ։ Եթե իրենք չեն վերադառնա, իրենց երեխաները կվերադառնան, շատ լավ, երեխաները չեն վերադառնա, թորները կվերադառնան, թորները ոչ ծորները, եւ այդպես կարեւորն այն է, որ ձևակերպվի նպատակը, որ ամեն հայի նպատակը ի վերջո Հայաստանի վերադարձն է, եւ այդ վերադարձի գաղափարը պետք է լինի մեր ինքնության մի մասը։
Երկու ժամից ավելի տևած հանդիպումը Արագուան նկատանցավ, պարզվեց Հայաստան վերադարձի թռիչքի ժամը անցել է։ Հիմա արդեն ժամը 10:20 է, եւ եթե մենք միջև ժամը 11-ը չթռնենք, պետք է երկու շաբաթ մնան։ Ուրեմն ընենք այնպես, որ չթռնենք։ Կանչում է ազատանքախ։ Մայա Խաչատրյան, Արմեն Անդրեասյան, լուրեր, Ֆրանսիա, Փարիզ։ Ամուսարի խնդիրներն ուսումնասիրելու է միջազգային հեղինակավոր կազմակերպություն և հարցին տրամաբանական լուծում է տրվելու։ Օթանավի վայրեջքից մի քանի ժամ անց վարչապետ Փաշինյանից Երևանում լրագրողները հետաքրքրվել են, թե ինչ են խոսել Լիդիան Արմենիայի ղեկավարների հետ Փարիզում։ Վարչապետը նաև առաջին անգամ արձագանքել է Ռոբերտ Քոչարյանի կփոշմանի, որ իր հետ գլուխ է դրել դիտարկմանը։ Հարցերն ուղղել են Շենգավիթ բժշկական կենտրոնում շրջայցից հետո։ Կենտրոնն այսօր ներկայացել է նոր հնարավորություններով։ Պատերը չեն հիշեցնում, որ հիվանդանոցի առողջապահության նախարարն էլ ժպիտով է կանգնած։ Շենգավիթ բժշկական կենտրոնի նոր մասնաշենքի բացումն է։ Շնորհավորանքը մի կողմ չարաշահում գտնեն չեն լրի։ Բոլոր պատվեր ստացող հիվանդանոցները հերթով ստուգելու ենք։ Փոքրիկ ծննդատնից մեծ կլինիկա ստեղծած Սերգեյ Ուրումյանի կողքին սփյուռքահայ գործընկեր Պետրոս Կոջյանն է։ 19 տարի առաջ ամերիկյան Սենտ Ջոզեֆ իրենց հիվանդանոցից առաջին անգամ հայրենիք եկավ։ Իրենք ոչ լապարոսկոպ ունեին, ոչ գարկին օպերացիոն սեղան ունեին, ոչ ծննդաբերական լավ անկողիններ ունեին, ոչ ուրիշ կոյկաներ ունեին, ուլտրասաունդ չունեին։ Ինչ ասեք, ես բերել եմ։ Բնակչության ինչ ծառայություններ կարող է մատուցել տեխնիկապես վերազինված հիվանդանոցը, նաև վարչապետին էր հետաքրքրել։ Բժիշկների ուղեկցությամբ շրջեց բոլոր բաժանմունքերով, ներկայացրին, սա ակնաբուժական վիրահատարան է։ Տարեկան ակնաբուժականներ կկատարենք 1000-ից ավելի։ Հայ տղամարդկանց թույլ տեղը որովայնն է, ճողվածք, գրիժաները, որ հատուկ ցանցերով ամրացնում են, կանանց թույլ տեղը ոտքի երակներն են, ասում են վիրաբույժները։ Օրվա ընթացքում կատարում ենք մոտ 30 վիրահատություն։ Վիրահատարան նաև վարչապետին ուղեկցեցին, կարևոր ճշտում, խոշոր ներդրումն այստեղ ոչ մի ծառայության արժեք չի ավելացրել։ Նույն սկզբունքով շարունակելու են նաև պետ պատվեր սպասարկել, վստահեցնում են առանց կողքից մաղարիչի ակնկալիքին։ Մենք հիվանդներին չենք նայում որպես պետ պատվեր կամ բան, լուրջ, հիվանդ մեր մոտ չկա այդ բանը։ Ինք այո, վստահոր են։ Առողջապահական հիմնարկում վարչապետին լրագրողների ուղաց առաջին հարցը երկրում բոլորի առողջությանը վերաբերող խնդրի մասին էր։ Ֆրանսիա այցին Ամուլսարի Լիդիանի վերաբերյալ ինչ են պայմանավորվել։ Մեզ պետք է միջազգային անառարկելի հեղինակությամբ կազմակերպություն, որը գնահատի հանքը Սևանի ու Ջերմուկի ջրային ավազանի համար վտանգավոր է, իր առաջ քաշած պայմանը ներկայացրեց Նիկոլ Փաշինյանը։ Այս պահին մենք ոչ դրական, ոչ բացասական չեզոք պատասխան չունենք, եւ ես կարծում եմ, որ մենք պետք է համաձայնվենք այն հարցի շուրջ, որ Ամուսարի շահագործել չշահագործելու հարցը կապված է հենց առանձնահատուկ այս խնդրի հետ։ Եթե պարզվի, որ անվտանգ է Սևանի համար եւ Ջերմուկի ջրերի ու ջրահավաք ավազանի համար, մենք հաշվի առնելով ստեղծված իրավիճակը եւ մեծ ծավալի ներդրումները հնարավորություն կտանք, որ շահագործվի հանքը։ Քաղաքական հարցերից վարչապետն ինչպես է վերաբերում Ռոբերտ Քոչարյանի դիտարկմանը, թե կփոշմանի, որ իր հետ գլուխ է դրել։ Ես ասացի եւ հիմա էլ ասում եմ, Ռոբերտ Քոչարյան անունով քաղաքական գործոն Հայաստանում գոյություն չունի։ Ինչպես Սերժ Սարգսյանը, այնպես էլ Ռոբերտ Քոչարյանը եւ նրա շրջապատը քաղաքական դիակների հետ մենք գործում ենք, որոնք սակայն քաղաքական դիակ լինելը որը մեկին չի ազատում օրենքի առաջ ունեցած պարտավորություններից եւ սրանով ամեն ինչ ասած գնաց։ Հերիմնե Բադասարյան, Հովանես Քյոսեյան, լուրեր։ Հանրությանն առավելապես Զիբիլիքս անունով հայտնի գործով մեղադրվում է 11 հոգի։ Անցյալ տարի Երևանի ավականու ընտրությունների քարոզարշավի վերջին օրը ելքդաշինքի անդամները հանրապետական շտաբի աղբամաններից հայտնաբերել էին աղմկահարույց փաստաթղթեր, կցել էին հանցագործության մասին հաղորդմանը եւ հանձնել դատախազություն։ Գործը հարուցվելուց կարճ ժամանակ անց կարճվեց։ Ելքի բողոքարկումից հետո գործի քննությունը վերսկսվել էր։ Մեղադրանքն առաջադրվել է 3 ընտրակաշարքի գործով անցնող թիմի 11 ներկայացուցիչների, նրանց անուն հայտնի են։ Գործի վերաբերյալ հատուկ քնչական ծառայությունից մեկնաբանություններ է ստացել Սուսան Բադալյանը։
Պատմական աղբամաններն են, որոնցից սկսվում է բազմաթիվ դերակատարներով քրեական գործը Զիբիլիքսը։ Երկդաշինքի ակտիվիստն այս աղբամանից հանեց թղթերով լի պարկը, որտեղ ինչպես հետո պարզվեց, ընտրակաշարքի բաժանման հանրապետականների սխեմաներն են։ Այդ ժամանակ ավականու թեկնածու Նիկոլ Փաշինյանը հրապարակեց ամեն ինչ։ Քաղաքացիների ցուցակներն են, որտեղ արձանագրվում է, թե ում որքան գումար է տրվել։ Նաև ցուցադրվեց, թե ինչ է կատարվում ՀՀԿ-ի Կոմիտասի 56 հասցեի շտաբում։ Տեսնում եք, այն 3 մարտը մեջքով կանգնած դուրն են հսկում։ Կադրերում երևացողներից շատերն այսօր արդեն մեղադրյալներ են, հատուկ քնչական ծառայությունում քնվող Զիբիլիքսի գործով 11 անձանց մեղադրանքի առաջադրվել։ Քնչական խմբի ղեկավար Գեղամ Մարկարյանի խոսքով հանրապետականի թեկնածու քաղաքապետարանի վարչության պետ ու Արաբգիրի այս շտաբի ղեկավարը SAS սուպերմարկետի տնօրենի հետ կազմակերպել են նախընտրական գործերը մարդկանց շահագրգռելով փողով։ Շտաբի պետի կողմից ներդրվել է շուրջ 100 000 ամերիկյան դոլար գումար, իսկ սուպերմարկետների ցանցի տնօրենի կողմից, ով համատեղ կազմակերպել է շտաբի պետի հետ ընտրությունների անցկացման գործընթացը, ներդրվել էր 15 միլիոն դրամ գումար։ Այս գումարը որոշակի խմբականակներով բաշխել են իրենց ենթաշտաբերի ու ընտրատեղամասերի ՀՀԿ-ական պատասխանատուներին, ընտրողներին բաժանելու համար։ Մեկ քվեի դիմաց 10 000-ական դրամով որպես կաշառք այդ գումարները տվել են իրենց տեղամասերի ընտրողներին Հայաստանի Հանրապետական Կուսակցության օգնին քվեարկելու համար։ Ընտրակերտարարության կազմակերպիչ երկուսին մեղադրանքի առաջադրվել ընտրողներին կաշառք տալու հոդվածով, 9 հոգու էլ նրանց աջակցելու համար։ 11 անձանց վերաբերյալ գործը անջատվել է քրեական գործից եւ մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է դատախազին այն հաստատելու եւ դատարան ուղարկելու միջնորդությամբ։ Հատուկ քնչական ծառայության ավագ քննիչի փոխանցմամբ մայր գործով նախաքննությունը շարունակվում է, խոստանում հետաքրքիր բացահայտումներ։ Մարկային ողջամիտ կասկածներ առ այն, որ ընտրողներին կաշառք տալու հարցում սույն դեպքով ներգրաված են եղել նաեւ այլ բարձրաշրջան պաշտոնատար անձի, որոնց ինքնությունը նրանց գործողությունների բնույթը եւ առնչության աստիճանը պարզելու նպատակով շարունակում են իրականացնել մեծածավալ քնչական եւ դատավարական գործողություններ։ Կոմիտասի 56-ն այժմ ԱՄԱ-ի է ընտրակաշարքի բաժանման ուղեցույցի բոլոր ու հատկապես վերջին կետը ժամկետանց։ Սուսան Բադալյան, Վաչակամ Պետրոսյան, Լուրեր։ Նվազագույն կենսաթոշակը կբարձրանա, բայց ոչ բոլորի համար։ Որոշումից օգտվելու են միայն ծայրահեղ աղքատները։ Այսպիսով 60%-ով ավելացումը թիրախային կլինի։ Թոշակառուների սպառողական զամբյուղը դեռ թերի կլցվի, բայց հեռանկար կա։ Որոշման դրույթները լուրերին մեկնաբանել է սոցապնախարարը։ Մի քանի օր առաջ է Վիկտորիա տատը ստացել իր 56,000 դրամ թոշակը, խանութից սակայն արդեն ռիսկ չի անում քաղցեր գնել։ Մտավ որ մի պարսկա կեքս առնեմ, փող չունեի առնեմ։ Դե գնար, ապրի։ Միշտ կարմ առնեմ։ Շատ ավելի խնայողական ծախսեր են ստիպված կատարել այն մարդիկ, որոնք պետությունից ստանում են ընդամենը 16,000 դրամ աջակցություն։ Նրանք ծերության նպաստացող տատիկ-պապիկներ են, կերակրող են կորցրած երեխաներ, առաջին, երկրորդ եւ երրորդ կարգի հաշմանդամություն ունեցողներ, նաեւ 10 տարուց պակաս աշխատանքային ստաժով մարդիկ։ Կառավարություն նորեր առաջ հենց այդ 85,000 անձանց բաժին գումարը հունվարից 60%-ով բարձրացնելու նախագիծ դրեց շրջանառության մեջ։ Հաշվարկենք արել եւ 25,500 դրամը հիմնա, այսպես նշել որպես նշացող, որից ցածր ստացող քաղաքացի մեր երկրում այլևս չի լինելու, որ նշանակում է ծայրահեղ աղքատ քաղաքացի մեր երկրում չի լինելու։ 25,500 դրամի շեմը սոցապնախարությունում կոչել են նոր տերմինով՝ նվազագույն կենսաթոշակ։ Այն վիճակագիրների հաշվարկած նվազագույն սպառողական զամբյուղի արժեքն է։ Որոշումը գալիք տարվա բյուջեի ծախսը կավելացնի 800 միլիոն դրամով։ Եղած գումարով նախընտրել են ծայրահեղ աղքատների հարցը լուծել, կամ սիմվոլիկ 1000 դրամով բարձրացնել երկրի մոտ 497,000 թոշակառուի փողը, ասում է Մանե Թանդիլյանը։ 1000 դրամով մեր կենսաթոշակառուների թոշակ բարձրացնելը բյուջեի վրա նստում է 5 միլիարդ դրամ։ Այսինքն մենք 6.8 միլիարդ դրամով կարողացել ենք որոշ հատվածի համար զգալի փոփոխություն անել, քան թե, այսինքն մենք ունենք ընդրության հնարավորություն, քան թե 1000 դրամով մնացած բոլորի համար, որը նշանակում է առհասարակ ոչինչ չզգալ։ Բացահայտված վերջին 5 միլիարդանոց չարաշահման հետ նախարարը հաշվել է։ Խոշոր նման 9 դեպքով էլ գումարները պետք է բյուջե բերվեն, որ կարողանան ավելացնել նաև մյուս բոլոր թոշակառուների փողը։ Հերմինե Բաղդասարյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։
Վրաստանի կառավարության որոշմամբ այսօրվանից արգելվում է բեռնատարներով ծորենի ներգրումը Հայաստան։ Հարյուրավոր բեռնատար ավտոմեքենաներ կարճ ժամանակով առավոտյան արգելափակել են Բագրատաշեն Սադախլո մաքսային անցակետը, բողոքելով Վրաստանի կառավարության որոշման դեմ։ Ակցիան տևել է 2-ից 3 ժամ։ Տրանսպորտի նախարարությունից լուրերին տեղեկացրել են, որ Վրաստանի իշխանությունը որոշումը հետաձգել է 15 օրով, մինչև հոկտեմբերի 1-ը։ Հայաստանի տրանսպորտի և գյուղատնտեսության նախարարությունները վրացի գործընկերների հետ շարունակում են բանակցությունները, որպեսզի երկար թողային և լաստանավային փոխադրումների գնագոյացման արդյունքում Հայաստանի փոխադրողները վնասներ չկրեն։ Բարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցիչներն այսօր ասուլիս են հրավիրել և անդրադարձել ավականու իրենց ցուցակի 7-րդ համար Մարկոս Հարությունյանի հետ տեղի ունեցած միջադեպին։ Հիշեցնեմ, ոստիկանները նրան ասֆալտին էին պարկեցրել, պատճառաբանելով, որ Շարասյունով է երթևեկել։ Վիրավորանքի համար իրավապահներին չեն ահազանգի, կբավարարվեն փաստն արձանագրելով։ Բարգավաճ Հայաստանի ավականու տեխնատուներն ասում են, քյուրիմացություն է եղել օրերս Շարասյունով երթևեկելիս իրենց թիմակցին ասֆալտին պարկեցնելը։ Ավականու ցուցակում 7-րդ տեղը զբաղեցնող Մարկոս Հարությունյանը վիրավորվել է ոստիկանությունից։ Տեսանյութ են հրապարակում, որ ես շրջում եմ Երևան քաղաքում ինչ-որ թիկնազորով, կալոնայով։ Մարկոս Հարությունյանն ասում է, թե երկու մեքենայով են եղել, ինքը չի ֆիքսել, որ դիմացինը նման պետհամարանիշերով է։ Ոստիկանությունում դժգոհությունը տարակուսելի են համարում, պարզաբանում, որ Մարկոս Հարությունյանին իսկապես Շարասյուն է ուղեկցել, միևնույն թվերը կրող համարանիշերով։ Վերջին օրերի գործողությունները ավտոշարասյուներով շրջող թիկնազորների դեմ նորություն չեն, արձագանքեց ոստիկանությունը։ Օրենքի առաջ բոլորն են հավասար։ Կատարվածի մեջ ԲՀԿ-ում քաղաքական ենթատեքստ չեն փնտրում։ Չեն կարծում, որ սա մեր ուժի նկատմամբ ճնշումը ունի քաղաքապետի ընտրությունների հետ որևէ խնդիր, ավելին, եթե նայեք, սա մեզ ավելի օգուտ է, որովհետև այսօր դուք բոլորը տեկել եք, մենք հերթական անգամ բոլորը ճանաչեցին մեր ցուցակի 7-րդ համարին նաև։ Կառավարությունում գործընկեր քաղաքական ուժ են հիշեցնում են, ասում են, պատվի ու արժանապատվության վիրավորանքի համար չեն դիմի իրավապահներին, կսահմանափակվեն եղածը արձանագրելով ու դատախազությանը դիմելով։ Մեր կոչը դատախազությանը քննել ոստիկանության գործողությունների իրավաչափությունը։ Միաձայն պնդում են, օրենքով են շարժվում, նաև հերքում են ընտրակաշարք բաժանելու մասին լուրերը։ Ասում են, շտաբներում նույնիսկ թեյ կամ սուրճ չեն խմում, ինչին ցուցակի առաջին համարը դեմ է, առանց սուրճ ու թեյ չի լինի։ Սիրանուշ Մուրադյան, Տիգրան Բաբայան, լուրեր։ Մեծ շաբաթօրյակ Նոր Նորքի 9-րդ զանգվածում այսօր առավոտից ՕԵԿ երիտասարդական միության անդամները մաքրում կարգի էին բերում այս թաղամասի շենքերի բակերը։ Նախաձեռնողը Նոր Նորքից առաջադրված ավականու ՕԵԿ Թեկնածուն է։ Ներկել ենք բոլոր նստարանները, որը որ շատ մեծ խնդիր է եղել ժողովրդի համար։ Հիմա այնպես ենք ուզում անենք, որ այս ծայրամասը լինի ինչպես քաղաքի կենտրոնը։ Օրինաց երկրում բարձր են գնահատում այն վերաբերմունքը, որ մարդիկ դրսևորում են այս քարոզարշավի նկատմամբ, հետաքրքրվում են, լսում են, ծրագրերը կարդում են, ասում է ՕԵԿ քաղաքապետի Թեկնածուն։ Մհեր Շագելդյանի խոսքով մեծ հետաքրքրություն կա Երևանի ավականու ընտրությունների և մասնավորապես իրենց ներկայացրած ծրագրերի նկատմամբ։ Ծրագիրը նաև հենց տալուց մարդիկ սկսում են կարդալ։ Սա հետաքրքրություն է ցույց տալիս, ես բազմաթիվ եւ բազմաթիվ այսպիսի, նույնիսկ շատ այսպիսի դեպքեր եմ հանդիպել, ընթացքի ժամանակ էլ մարդիկ վերցում են, սկսում են կարդալով քայլել։ Երևանի բոլոր վարչական շրջաններում խնդիրները նույնն են, բայց դրանցից մեկի՝ տրանսպորտի խնդրի լուծումը հատկապես կարևոր է, հենց Նոր Նորքի համար, ասում է Մհեր Շագելդյանը։ Այն ինչ որ մենք ասում ենք, որ մասնավորապես երթուղային տաքսիների ամբողջ համակարգի բարելավում պետք է լինի մրցակցային հիմունքների հիման վրա, սա հատկապես վերաբերվում է Նոր Նորքին, որովհետև տարածությունը մինչև Երևանի մյուս հատվածներ բավականաչափ, հատկապես կենտրոնի հատվածը բավականաչափ երկար է։ Մհեր Շագելդյանը համոզված է, հետագայում պետք է դիտարկվի նաև մետրոյի գծի անցկացման հրատապությունը, որտեղից փող հարցը խոչընդոտ չէ, կան լուծումներ, որոնք ոչ թե փող են պահանջում, այլ կառավարման, պլանավորման և վերլուծական աշխատանք։ Սա ռևերսային շրջանառությունն է ավտոմեքենաների, որ արտասահմանումել է հրատապ գծերի փոփոխությունը, բայց սա բարդ խնդիր է, սա պետք է լուրջ ուսումնասիրվի, ուղղակի մենք սա վերցնենք նաև միջազգային փորձից։ ՕԵԿ-ի Թեկնածուների առաջարկած նոր մոտեցումները հետաքրքրում են մարդկանց, համոզված է Մհեր Շագելդյանը։ Մենք հիմնականում ներկայացնում ենք լրիվ նոր արարական մոտեցումներ, այլընտրանքային լուծումներ։ Տաթևիկ Նալբանդյան, Էդմոն Հակոբյան, լուրեր։ Ինչ
Երևանի զարգացման երկիր Ծիրանի ծրագրերն առաջին ձեռքից լսեցին նաև նոր Նորքի բնակիչները։ Թաղամասում բազմաբնակարանները շատ են, բոլորն էլ անմխիթար վիճակում, ասում է Զարուհի Փոստանջանը։ Նրանք բոլորը կարիք ունեն վերանորոգման, փոփոխման և իհարկե նաև դեպի Նոր-Նոր գնացող ճանապարհին մեր լանջերն են չորացած։ Նոր-Նորքն առատորեն կոռոկվի, ասում է Զարուհի Փոստանջանն ու խոստանում նվազեցնել գազամատակարարման, ջրամատակարարման ու աղբահանության սակագները, եթե ծառայությունները պատշաճ չմատուցվեն, սպասարկող ընկերությունների հետ պայմանագրեր չեն կնքի։ Պայմանագրային հարաբերությունները դադարեցնելու ենք, պահանջելով վնասների հատուցում և նոր պայմանագրային հարաբերությունների կնքում այլ օպերատորների հետ նաև մեր մասնակցությամբ։ Մարշրուտ կա, հասկացությունը Երևանում կվերանա, փոխարենը կլինեն ավտոբուսներ և էլեկտրատրանսպորտ։ Դրանց աշխատանքի համակարգման համար հմուտ կառավարում է պետք, ասում է Երկիր Ծիրանիի ավական ու թեկնածուն։ Այդ հմուտ կառավարումը ես կարող եմ իրականացնել, քանի որ քաջ տեղյակ եմ Երևանի խնդիրներին։ Քաջատեղյակ ենք Երևանի բյուջեից ու գիտենք, որքան որտեղ պետք է ծախսենք, վստահեցնում է Զարուհի Փոստանջանը, գիտեն նոր ներդրումներ ներգրավելու աղբյուրների տեղը։ Ներգրավել լրացուցիչ դրամային միջոցներ, այլ դոնոր նաև կազմակերպություններից և նաև մասնավոր բիզնեսի հատվածը, ինչպես մենք պետք է ներգրավենք Երևանի կառուցապատման մեջ։ Երկիր Ծիրանիի ավականու թեկնածուների քարոզ արշավի 5-րդ օրվա երթուղին Արմենակյան փողոցից հասավ մինչև 9-րդ զանգված։ Վահե Կոստանդյան, Արտակ Գևորքյան, լուրեր։ Քարոզ արշավի 5-րդ օրը դաշնակցության ներկայացուցիչները նոր քարաշում էին։ Հանդիպումները թաղամասերում շարունակվում են թեկնածուների ու դաշնակցության երիտթևի հետ։ Ասում են, Երևանի նոր սկզբունքներ են բերում։ Մեր համար շատ կարևոր է Երևան համայնքական քաղաք հրճակելու սկզբունքը։ Նոր մոտեցումներից են նաև ֆլեշմոբերը, հանրահավաքներից բացի նաև ակցիաներով են պայքարելու։ Այցելում ենք շենքերի բակեր, դահլիճային հանդիպումներ ենք ունենում և կարծում ենք, որ մինչև քարոզարշավի վերջին օրը կօգտագործենք մեր բոլոր հնարավորությունները, հնարավորինս մեր ծրագիրը ընտրողներին ներկայացնելու համար։ Դաշնակցականները վստահ են, լինելու են ազատ և արդար ընտրություններ, քաղաքի կառավարման համար էլ մոդելներ ունեն մշակած, ամենակարևորը գործակցելու են բոլորի հետ։ Առաջինը դա բոլոր քաղաքական ուժերի ներգրավվածությունը քաղաքի կառավարման մեջ, անկախ նաև ավականում հայտնված քաղաքական ուժերը կլինեն ընդդիմադիր թե իշխանություն, մենք պատրաստակամություն ենք հայտնում, որ բոլորի ուժերը պետք է օգտագործենք, ընդ որում ընդդիմադիր ուժերի նախատեսում ենք վերահսկիչ լծակներ տրամադրել քաղաքապետարանով, որպեսզի կարողանանք համատեղ ուժերով փոխադարձ վերահսկողությամբ և փոխլրացնելու սկզբունքով Երևան դարձնենք ավելի բարեկեցիկ, կանաչ, մաքուր և գեղեցիկ քաղաք։ Իրենք էլ ընդդիմություն կլինեն, թե ոչ պատասխանը դեռ չգիտեն, բայց իրենց ընդդիմության մանդատներով պատկերացնում են։ Հնականաբար ուրեմն ընդդիմադիր դաշտում մեզ պատկերացնում ենք, իսկ ինչ վերաբերում է հետագա համագործակցության համար, պատրաստ ենք համագործակցելու, ինչ թե ինչ ֆորմատով կլինի, դա պայմանված կլինի միայն և միայն ընդդիմությունների արդյունքների ամփոփումից հետո։ Սիրելի երևանցիներ, Երևանի խնդիրները բոլորինս է, և հետևաբար մենք պիտի լուծենք միասին, միասին հանուն Երևանի։ Եղանակն էլ չի խանգարում, նոր քարաշում դեռ անցնելու են բակից բակ, տնից տուն։ Դաշնակցության ցանկում 77 թեկնածու ևս 5 օր կկարողանա հանդիպել երևանցիների հետ, ներկայացնել, թե ինչ են անելու միասին հանուն Երևանի։ Միասին հանուն Երևանի։ Միասին հանուն Երևանի։ Միասին հանուն Երևանի։ Լիլիթ Հարությունյան, Դավիթ Մաչկալյան, լուրեր։ Չինարին 3 եղել է գնդակոծության տակ, 8-30-ից ադրբեջանական զինուժը խոշոր դրամաչափի գնդացիներից, նաև դիպուկահար հրացաններից կրակել է մեր պաշտպանական դիրքերի վրա, 1 ժամ կրակել գյուղի ուղությամբ։ Վնասվել է գյուղի տներից մեկի պատը, մեկ այլ առանձնատան ջրի խողովակը և տանիքը։ Փամփուշները դիպել են նաև գյուղի մանկապարտեզի պատերին։ Ադրբեջանական զինուժի գնդակոծությանը մեր պաշտպանական դիրքերից պատասխան է տրվել։ Չինարիում իրավիճակի մասին մանրամասները ներկայացնում համայնքի վարչական ղեկավար Սամվել Սաղոյանը։ Երեկվանից լարվածությունը թոլացել է, գիշերը խաղաղ է անցել, այսօր էլ մինչև հիմա էլ որևիցե արդարով դեպք չի եղել, կրակոցներ չկան և սահմանում հիավասան գյուղության որևիցե միջադեպ չի եղել։ Սովորականի պես կյանքը շարունակվում է, մարդիկ իրենց ամենօրյա կյանքով իրենց աշխատանքն են կատարում, դպրոց մանկապարտեզ գործում է, որևէ խոճաբան չկա։
Ապրիլյան քարորիայում զոհված զինծառայողների մայրերը միանում են վարչապետի տիկնոջ Աննա Հակոբյանի կանայք հանուն խաղաղության արշավին։ Նաև կոչ են անում ադրբեջանցի մայրերին հետևել իրենց, քանի որ մայրությունը չի ճանաչում ազգություն, կրոն ու մաշկի գույն, և սա ամենևին թուլության նշան չէ։ Պատմում է Լիլիթ Հարությունյանը։ Այս բոլոր մայրերին միավորող մի բան կա։ Կանայք հանուն խաղաղության արշավը Աննա Հակոբյանը սկսել է ապրիլյանին զոհված հերոսների համար հիմնադրամ ստեղծելու համար։ Անհերքելի փաստ է, որ ապրիլյան քարորիայի պատերազմի հանգուցալ լուծումը մեծապես կախված էր ձեր որդիների, մեր 18-ից 20 տարեկան տղաների հերոսության և սխրագործությունից, և դժբախտաբար շատերի համար դա սեփական կյանքը արժեցավ։ Եվ ես վստահ եմ, որ աշխարհում չկա մի բան, որով մենք կարող ենք երբևէ ձեզ վարձահատույց լինել, որովհետև դուք հայրենիքին տվել եք ձեր անգինը։ Հիշում է, երբ խաղաղության արշավի մասին առաջին անգամ խոսեց, Փարիզում իրենք քննադատեցին, թե ինչպես կարձագանքեն ապրիլյան քարորիային զոհվածների մայրերը։ Այսօր նրանք Աննա Հակոբյանի հետ համոզված են, սա կռիվ է, որտեղ կարող են հաղթել մայրերը։ Ինձանից հասած ամեն ինչ կանեմ, որ դա ունենա կոնկրետ արդյունքներ հանուն առաջին հերթին ձեր որդիների հերոսական և լուսավոր հիշատակի, հանուն Հայաստանի և Արցախի, հանուն մեր բոլոր և այո ադրբեջանցի բոլոր մայրերի 18-ամյա երեխաների կյանքերի, և կեցե խաղաղությունը, կեցե մայրությունը, կեցե մայրական տիեզերական սերը, որի առաջ կհալվեն աշխարհի բոլոր փամփուշտները։ Ապրիլի հերոսներից կապիտան Արմենա Կուրֆանյանի մայրը, տիկին Համեստը, հիշում է, Արմենակի երազանքներ իր սեփական տունը կառուցել։ Միշտ ասում էր, տուն եմ գալու և սեղանին լինելու է 5 ապսե, այսինքն 3 երեխա, մայրը, հայրը։ Տիկին Համեստը կիսատ չի թողնելու գործը, հիմնադրամի գումարներով զոհված հերոսների տուն-թանգարան կկառուցեն, նաև կօգնեն մայրերին, ինչով կարողանան։ Կանանց միավորում է միայն մայրությունը, որ չի ճանաչում ոչ մաշկի գույն, ոչ կրոն, ոչ ազգ։ Աննա Հակոբյանը նաև հակառակ կողմի մայրերին է կոչ անում միանալ հանուն խաղաղության, բայց սա բնավ թուլության նշան չէ։ Ուզում եմ հստակ լինի, որ մենք չենք խնդրում ադրբեջանցի մայրերին միանալ, մենք բացարձակապես չենք խնդրում, դա իրենց որոշելիքն է, իրենք կարող են լսել, հասկանալ մեր խոսքը և իրենք իրենց համար որոշել։ Աղունի Գուղուկասյանն էլ պատմում է, որ հակառակորդի մայրերի հետ է հանդիպել, նրանք էլ են ոտքի կանգնել ու խաղաղություն են ուզում։ Նրանք էլ են մայրեր, նրանք էլ են մեր նման լացում, նրանք էլ են հողին հանձնում իրենց միակ ժառանգների։ Այդպիսի բաներ չկան, աշխարհի բոլոր անկյունի մայրերը խոսում են նույն լեզվով։ Ջեբրայելի դիրքերում զոհված Բագրատ Ալեքսանյանի մայրը, տիկին Նարինեն, որդու ստեղծագործությունների գիրքը նվիրեց, առաջարկեցին հիմնադրամի գումարի մի մասով էլ Բագրատի գիրքը վերահրատարակել։ Ադամ Սահակյանի մայրը համոզված է, որ աշխարհը սպասում է իրենց ուղերձին։ Եվ մենք պետք է ուղարկենք դրական մեսիջներ։ Հայաստանը պետք է լինի խաղաղության, բարեկեցության և օրինակ որպես մոդել։ Մեր տղաները զոհվել են և մենք հիմա հենց հիմա ապրում ենք դրա համար, որպեսի տեսնենք կատարյալ Հայաստան, և դա հնարավոր է։ Աննա Հակոբյանը կոչ արեց բոլոր պաշտոնյաների կանանց իրենց թանկարժեք զարդերը նվիրաբերել ավելի կարևոր արժեքների համար, իսկ հերոսների մայրերը լավատես են։ Մենք տիկին Հակոբյանի հետ միասին կոչ ենք անում և Ադրբեջանի առաջին տիկնոջը իրենց մայրերին միանալ մեր ակցիային, կարծում եմ, որ մենք այդ հարցը կկարողանանք լուծել մայրերով, չէ՞։ Լիլիթ Հարությունյան, Հակոբ Թումանյան, Լուրեր։ Հայ ուսանողները հնարավորություն կունենան ավելի մոտ լինել բիզնես ոլորտին։ Եվրամիության այս տարվա հատուկ ծրագրով երիտասարդներն առաջարկում են իրենց գաղափարները, ապա դրանք վերածում ստարտափ պրոյեկտի ընդամենը 3 օրում։ Տեսական և գործնական գիտելիքների փոխանակման վերջին 3-րդ օրը ստարտափ Boost Weekend-ի լավագույն 3 մասնակիցները մրցանակներ կստանան։ Նոր ծնված գաղափարից մինչև ստարտափ ծրագիր, ապա բիզնես։ Արդեն երկրորդ տարին է ստարտափ Boost Weekend-ը հայաստանցի ուսանողների հետ է անցնում այս ճանապարհը։ Տեղական բուհերը համագործակցում են Եվրամիության աջակցություն փոքր և միջին ձեռնարկատիրության զարգացմանը Հայաստանում ծրագրի հետ։
54 ժամ շարունակ ուսանողները ծանոթանում են բիզնես ոլորտի հմտություններին։ Մարզիչները ասպարեզում արդեն հաջողած ներկայացուցիչներն են։ Սկսված կայացած ստարտափների տնօրեններից մինչև հայտնի ընկերությունների ղեկավարներ, մենեջերներ, ֆինանսական գծով մասնագետներ, որոնք երեք օրերին կաջակցեն մեր ուսանողներին նոր գիտելիքներ ձեռք բերել, որպեսզի կարողանան գաղափարը բիզնես ձևաչափով ճիշտ ներկայացնել շուկայում։ Հաճախորդների հետ ինտերվյուներ, պրոտոտայպիս պատրաստում և վերջում լինելու ուրեմն շնորհանդես, երբ որ նրանք ներկայացնում են, թե ինչ են սարքել այս ընթացքում, ինչ գիտելիք են ձեռք բերել, ու լինելու է ժյուրի, որը գնահատելու է և որոշվելու են 3 հաղթողներ։ Նախորդ տարի հաղթողներից էր Bridge Startup-ը։ Համատեղ ուժերով ուսանողներին հնարավորություն են տալիս գիտելիքներն իրացնել աշխատավայրում։ Ունենք արդեն 70-ից ավել կազմակերպությունները, որ օգտվում են Bridge-ից, ունենք արդեն ուսանողները, որոնք աշխատում են ու հարթակը արդեն պատրաստ է։ Մեկ տարի առաջ ծրագիրն իրականացվում էր ամերիկյան և հայ-ռուսական համալսարանների հետ։ Այս տարի ավելացել են Երևանի պետական և տնտեսագիտական համալսարանները։ Մասնակիցները, սակայն, բուհական ավելի լայն շրջանակներ են ընդգրկում 120 ուսանող տարբեր ուսումնական հաստատություններից։ Կազմակերպիչների խոսքով հաղթողների ընտրության հարցում նախապատվությունը տալու են նոր արար բիզնես գաղափարներին։ Լաուրա Հակոբյան, Էդմոնդ Հակոբյան, լուրերի համար։ Այս թողարկման վերջին լուրը միջազգային լրահոսից հերթական մեղադրանքները նախկին նախագահներին կոռուպցիայի համար, այս անգամ կենտրոնական Ամերիկայի երկրներից Սալվադորում, կաշառակերության ու երկրի ազգային հարստության փալանի մեղադրանքով 10 տարվա ազատազրկման է դատապարտվել երկրի նախկին նախագահ Անտոնիո Սական, պետական բյուջեից նա ավելի քան $300 միլիոն է յուրացրել։ Սալվադորի նախագահի պաշտոնը Սական զբաղեցրել է 2004-ից 2009 թվականներին։ Նրան փոխարինած նախագահ Մարուիցիո Ֆունիեսը նույնպես մեղադրվում է կոռուպցիայի համար։ Առաջինն ընդունել է մեղքը, երկրորդը սակայն փախուստի է դիմելու 2016 թվականից միջազգային հետախուզման մեջ է։ Այսքան այս ժամի լրահոսից, նոր լուրերի սպասեք երեկոյան ժամը 9-ին, մինչև այդ ժամը։